Ինչպես գիտեք, ես համառոտ ներկայացնեմ խնդիրը։ Ինչպես գիտեք, տեղեկություն ստացվեց, որ Միքայել Սրբազանի հայտարարության հետ կապված քրեական վարույթ է նախաձեռնվել։ Այդ տեղեկությունը, երբ որ զանգվածային լրատվամիջոցներով գնաց, հաջորդ օրը, երբ Մայր Աթոռում հրավիրված էր քահանաների ժողով, ուրեմն հենց այդ առավոտյան ԱԱՑ ծառայողներ ներկայացել էին Մայր Աթոռ և ցանկանում էին ձերբակալել Միքայել Սրբազանին։ Ես ինքս էլ գնացի Մայր Աթոռ և մոտեցա այդ ԱԱՑ ներկայացուցիչների հետ, ես ինքս էլ սկսեցի խոսել, որովհետև մեկ օր առաջ մենք արդեն Միքայել Սրբազանի պաշտպանական թիմն էինք ձևավորում, հասկանալով, որ գործընթացներ են լինելու։ Հասկացա այսպես, իրենք ասում են, մենք ունենք քննիչի որոշում, որը տրամադրվեց, ես ընթերցեցի, և ասեցին, մենք պետք է ձերբակալենք։ Առաջարկվեց իրենց, որ քանի որ Միքայել Սրբազանը քահանաների ժողովի համակարգողն է, իսկ մոտ 200 քահանա մասնակցում էր այդ ժողովին։ Առաջարկվեց, որ գոնե քահանաների ներկայությամբ դա չանել, այլ ժողովը երբ որ ավարտվի, Միքայել Սրբազանը, դա իր որոշումն էր, ինքը կգնա, կամովին կգնա քննչական մարմին, քանի որ որևէ մտահոգվելու բան չունի։ Ազգային անվտանգության ծառայության ներկայացուցիչները չէին համաձայնվել, ասում են, ոչ, հիմա պետք է մենք քննիչի որոշումը կատարենք։ Այդ ժամանակ մենք նրանց ասեցինք, մի վայրկյան, մենք քննարկելու բաներ ունենք, և առանձնացանք Միքայել Սրբազանի հետ, առանձին սկսեցինք քննարկել, ինչ տարբերակներ կան։ Ես իհարկե շատ բաներ կա, չեմ կարող ձեզ ասել, ներքին խոսակցությունները, Միքայել Սրբազանի և իմ խոսակցությունները և մյուսների, բայց ինչ թույլատրելի սահմաններում է, կասեմ։ Տեսեք, կար երկու տարբերակ։ Տարբերակ առաջին՝ կամովին գնալ, տարբերակ երկուս՝ հարկադրաբար տանենք։ Երրորդ տարբերակ չկար։ Ինչքան էլ մենք հիմա զգացմունքային դաշտում փորձում ենք ասել, որ կար երրորդ տարբերակ, երրորդ տարբերակ չկար։ Միքայել Սրբազան ասեց, ես ուզում եմ գնալ։ Քանի որ գիտենք, որ երկրորդ տարբերակը դա բռնի ուժն է կիրառվելու, որովհետև այդ ընթացքում, երբ որ մենք բանակցում ենք, Միքայել Սրբազանի հետ խոսում ենք և այդ ԱԱՑ ծառայողներն էլ դրսում սպասում են, թե մենք ինչ ենք պատասխանելու, այդ ժամանակ ասեցին, որ դիմակավորված ԱԱՑ հատուկ ջոկատայիններն են ներխուժել Մայր Աթոռի տարածք։ Ես ինքս էլ ճանապարհին, երբ որ գնում էի, ամբողջ Էջմիածին քաղաքը լցված էր ոստիկանական ուժերով։ Այսինքն տարբեր տեղեր մեքենաներով, ոստիկանական մեքենաները լցված էին։ Այդ ընթացքում քահանաները, ներողություն, մի այսպիսի բան էլ տեղի ունեցավ, մենք գնացինք քահանաների մոտ, որպեսզի Միքայել Սրբազանը քահանաներին բացատրի իրավիճակը և ասի, որ այսպիսի իրավիճակ կա։ Մեր քահանաները, քահանաների մոտ օբյեկտիվորեն վրդովմունք առաջացրեց այս վիճակը, իրենք դա վերագրեցին, որ սա իրենց դեմ ուղղված է, սա եկեղեցու դեմ ուղղված քայլ է, որովհետև դիտավորյալ հատուկ ընտրել են այն օրը, այդ օրը, երբ որ քահանաները կան, և Մայր Աթոռից բերման ենթարկելու, որպեսզի դրանով նաև ինչ որ առումով ջարդեն եկեղեցուն։ Այդ վրդովմունքը եղավ, և քահանաների մեծ մասը ասեց, մենք խորհուրդ ենք տալիս չգնալ։ Երբ որ մենք Միքայել Սրբազանի հետ և էլի հոգևորականների հետ ներսում քննարկում ենք մեր անելիքները, այդ ժամանակ արդեն դրսից աղմուկ լսվեց, և դուրս եկանք, տեսանք, որ ոստիկանները փորձում են հրել մեր քահանաներին, որպեսզի ներխուժեն ներս Միքայել Սրբազանին ձերբակալելու համար։ Այդ ժամանակ մենք միջամտեցինք, ասելով՝ մի ուժ կիրառեք, դիտավորյալ մի սրեք վիճակը, որովհետև մենք ձեզ ասել ենք, որ Միքայել Սրբազանը պատրաստ է ներկայանալ քննիչի մոտ, բայց թողեք մենք այդ տեխնիկական պայմանների մասին քննարկենք, որովհետև դուք հիմա վատ վիճակի մեջ եք դրել։ Դուք հիմա այսքան մարդու վրդովմունքն եք առաջացրել, մի ավելորդ սրեք վիճակը։ Այդ ընթացքում բնականաբար նաև մեր քաղաքացիները եկան և սկսեցին մոտենալ այդ վայրը։ Այնուհետև ներսում կրկին քննարկումներ էր գնում, Միքայել Սրբազանը ինքը կրկին իր որոշումը ասեց, ես ուզում եմ գնալ, ես վախենալու բան չունեմ, ես ուզում եմ գնալ։ Իրավական հետևանքների մասին նա տեղյակ էր։ Ուրեմն, երբ որ դուրս եկան, Միքայել Սրբազանը դուրս եկավ, որոշեց ինքը, ասեց, ես լրագրողներին կպատասխանեմ։ Ինքը դուրս եկավ, որ լրագրողների հետ խոսեց, ձեզանից շատերը այնտեղ էին, ու ուղևորվեցինք դեպի իրենց մեքենան։ Դուք տեսաք, որ ժողովուրդը չթույլատրեց Միքայել Սրբազանին հեռանալ։ Եվ ստիպված Միքայել Սրբազանը նորից վերադարձավ դեպի շենք։ Ուրեմն դրանից հետո կրկին ոստիկանները եւ ԱԱՑ ծառայողները մի երկու անգամ գրոհ կազմակերպեցին, փորձեցին գրոհել։ Ժողովուրդը կրկին չթույլատրեց։ Այդ ընթացքում ԱԱՑ ծառայողների հետ մենք բանակցությունների մեջ ենք։ Իրենց ասում ենք, ավելորդ մի սարքեք, պատմություն եք սարքում, դիտավորյալ եք անում, մի արեք այդպիսի բան։ Երբ որ մարդ ասել է, ես ուզում եմ գամ, ինչու եք նման, ինչու եք եկել այստեղ, հենց ժողովրդի առջև ոստիկանական ու ԱԱՑ ձեր ուժերով փորձում եք սրել իրավիճակը։ Միքայել Սրբազանը չի խուսափում գալուց եւ ասել է, ես ուզում եմ գամ, արհեստական մի սրեք։ Դրանից հետո տեսնելով նաև, որ իրավիճակը իրոք բարդանում է, ոստիկանության ուժերը ասեցին, մենք հեռանում ենք։ Մենք հեռանում ենք, եթե դուք կամովին ուզում եք գալ, ապա մենք հեռանում ենք։ Իհարկե, դրանից հետո էլ մենք Ոչ, ոչ, ոչ։ Ի սկզբանե չէին համաձայնվում, ժամը արդեն 10:00-ին եկել ուզում էին տանեն։ Հետո ասին, լավ, թող ինքը գա, բայց իհարկե մենք մտահոգություն ունենք, որ կարող են նույնիսկ խաբել, դուրս գալու ժամանակ գան, մեքենայից բռնել, նվաստացուցիչ պայմաններով ձերբակալել, մենք այդ մտահոգություններն ունենք, որ կարող են այդպես անել։ Եվ դրանից հետո կրկին փորձ արվեց մեքենան նստելու, նորից չստացվեց, նստեցինք մեքենան, էլի մեր ժողովուրդը չթույլատրեց Սրբազանին գնալու։ Այնուհետև Սրբազանը ինքը ասեց, ես ոտքով կգնամ, ոտքով, դուք ինքներդ եք տեսել, ոտքով ինքը ուղևորվեց դեպի, ոտքով քայլեց Էջմիածնի քաղաքի մի հատված, հետո մեքենայով գնացինք քննչական կոմիտե։ Ուրեմն ասեմ, երբ որ մենք հասանք քննչական կոմիտե, ամբողջ ճանապարհին իհարկե այդ մտահոգությունն ենք, որ իրենք կարող են փորձեն ինչ-որ կրկին օպերացիա անել։ Երբ որ հասանք, նույնիսկ փորձեցին գալ եւ Միքայել Սրբազանի ձեռքերը կոմիտեի դիմացը բռնել։ Չթույլատրեցինք եւ Միքայել Սրբազանը մինչեւ քննիչի սենյակ իր կամքով առանց որևէ մեկի բռնի ուղեկցությամբ չի եղել, ինքը իր կամքով հասել է մինչեւ քննիչի սենյակ։ Եվ երբ որ արձանագրության մեջ իրենք գրում են մենք ձերբակալեցինք եւ այլն, հստակ մեր պաշտպանական թիմի կողմից այդ արձանագրության մեջ այդ ուղղումը կատարվեց, որ Միքայել Սրբազանը մինչեւ քննիչի սենյակ եկել է կամովին։ Հետո մնացածի հետ կապված արդեն տեղեկություններ ունեք, ինչ տեղի ունեցավ, հայտարարության մասով ձեզ ասեմ, տեսեք։ Ուրեմն Միքայել Սրբազանը, երբ որ ինքը գալիս էր դեպի քննչական կոմիտե, ճանապարհին լրագրողները հարց էին տվել, նաև որ ձեր թեկնածության հարցն է քննարկվում որպես վարչապետի թեկնածու եւ նման հարցեր էին հնչում։ Երբ որ մենք արդեն եկանք քննչական կոմիտե, արդեն համացանցում կար տեղեկություն, որ Էդմոն Մարուքյանը առաջարկել է վարչապետի թեկնածու Միքայել Սրբազանին եւ նաև որ խմբակցությունը, կարծեմ Հայաստան Դաշինք խմբակցությունը համաձայնվել է եւ այս տիպի քննարկումներ արդեն կար։ Մենք քննչական կոմիտեում կոնֆիդենցիալ զրույցի հնարավորություն ունենք մեր պաշտպանյալի հետ։ Դա բոլորը գիտեն։ Մենք 5 պաշտպաններով առանձին Միքայել Սրբազանի հետ առանձին քննարկել ենք մեր անելիքները։ Երբ որ մենք խոսում ենք դրա մասին, այդ մասին էլ խոսեցինք, որ այսպիսի հայտարարություններ կա Սրբազան։ Ու նաև եկեք մի կարևոր բան ֆիքսենք, ժողովուրդ ջան։ Մեր խնդիրը առաջնահերթ Միքայել Սրբազանի շահերն են, ամենաառաջն, մեր շահերից էլ բարձր իր շահերն են։ Հիմա տեսեք, իրեն մեղադրում են, ասում են, դուք ռազմական հեղաշրջման, այսինքն իշխանությունը զավթելու կոչերով եք հանդես եկել։ Սրբազանը ասում է, ես այդպիսի կոչեր չեմ արել, ինչ էլ ասել է, դա քննադատություն է, դա հիմա դրա մասին մեր գործընկերները ավելի մանրամասն կասեն, եւ զուգահեռ պրոցես է գնում, որով ասում են ինքը վարչապետի թեկնածուն է մեր։ Հիմա պատկերացրեք պաշտպանական կողմի տեսակետից։ Կարծես ուզում են դիտավորյալ կապակցեն, որ հիմնավորեն այս կոչերի տրամաբանական կապը։ Ավելին ասեմ, երբ որ ձեր այդ հարցազրույցի ժամանակ հենց այդ օրը եկեղեցու բակում, երբ որ մեկը հարցեց, դուք այսպիսի բան եք ասել, Սրբազանը նույնիսկ այդտեղ պոռթկաց, ասեց, այո, ասել եմ, լավ եմ արել, էլի եմ ասում, այդ հատվածը բերել էին իրենք դատարան եւ փորձում էին ապացուցել, որ ինքը կրկին նույն հանցագործությունը կատարել է որպես կալանքի միջնորդության հիմնավորում։ Այսինքն իրենք ամեն ինչ ֆիքսում են, որ մի բառ փոխեն եւ օգտագործեն Սրբազանի դեմ։ Դրա համար հենց այդտեղ Սրբազանի համաձայնությամբ, մեր 5 պաշտպանների ներկայությամբ այդ տեքստը կազմվեց եւ այդ տեքստը մենք որոշեցինք հրապարակել, երբ որ կավարտենք ու դուրս կգանք։ Դրա համար, երբ որ մենք իջանք արդեն ներքև, երբ որ ավարտեց այդ քննչական գործողությունները, Երբ որ իջանք, ես իջնելու ժամանակ հենց շենքում հրապարակել եմ եւ դուրս եմ եկել, սկսել եմ լրագրողների հետ խոսել։ Սա էլ հայտարարության հետ կապված, որի մասին ձեր հարցերի միջոցով արդեն ավելի, եթե ինչ-որ այդ տեսակետից եք ուզում խոսել, կխոսենք։ Կավարտեմ նոր, ես կխնդրեմ ավարտենք։